10 օր առաջ իմ ընտանիքի հանդեպ տեղի ունեցած ոտնձգությունը, այդ ճղճիմ քայլը չի ստացել ոչ մի գնահատական։ Սա ես գնահատում եմ քաղաքական հայացքների դեմ ոտնձգություն, մի քանի թուրն բռնված թափթփուկների կողմից, եւ սպասելու ենք գնահատականի, որը որ երկու շաբաթ է չկա, կա մի ձերբակալված, որը որ ոչ մի կապ չունի իմ հետ։ Սիրելի երևանցիներ, սա իշխանության ուսերին է եւ բոլորը, անխտիր բոլորը պետք է պատասխան տան։ Եւ այս քայլը ընդունում եմ ի գիտություն եւ մեր խմբակցության անդամները բոլորը շարունակելու են այս կոռուպցիոն եւ թալանի բացահայտումները, իսկ այս ամենի հետևում քաղաքական հայրերը բոլորը ուշ թե շուտ պատասխան են տալու։ Ես ոչ մի թշնամի չունեմ, ոչ մի անձնական։ Այս քայլից հետո ձեռք կբերեմ նման երևույթների։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, ուզում եմ վստահեցնել, որ այս դահլիճում էլ դուք վստահաբար թշնամի չունեք։ Մհեր Բեջանյան։